Մտածում եք Նիկոլ Փաշինյանի մասին եմ կրկին խոսալու, ոչ սիրելի բարեկամներ, դուք էլ, ես էլ հոգնել ենք այդ թեմայից։ Այս անգամ կխոսենք Նիկոլ Փաշինյանի հակապատկերի մասին։ Շատերը հարցնում եք, լավ, Փաշինյանին չընտրենք ում ընտրենք։ Ես ինքս դժվարանում եմ ձեզ կոնկրետ ինչ-որ մեկի անուն տալ։ Եվ առաջարկում եմ հետևյալը, սիրելի բարեկամներ։ Մենք պետք է ոչ թե ինչ-որ մեկին սիրելով եւ ատելով ընտրություն կատարենք հունիսին, կայանալիք համապետական ընտրություններում, այլ առաջնորդվենք սկզբունքներով, մարդու արժանինքներով, եւ ըստ դրա, այսպես սանդղակ սահմանենք, ինչպիսին պետք է լինի իսկական երկրի ղեկավարը, եւ ըստ դրա էլ կողմնորոշվենք։ Ուրեմն, ձեզ բերեմ հստակ օրինակներ, որպեսզի հասկանալի լինի։ Օրինակ, սխալ առաջնորդը, վատ առաջնորդը, ձեզ ասում է, եթե ես չընտրվեմ, կլինի պատերազմ։ Սա ինչ է, սա թույլ առաջնորդի փաստարկ է, որը վախի մթնոլորտում փորձում է վերարտադրվել, որովհետև ինքը հենց վախենում է։ Վախենում է բոլորից, վախենում է Ադրբեջանից, արդեն վախենում է սեփական ժողովրդից, որովհետև երբ գնում է քարոզարշավի, անընդհատ նրան մերժում են, անընդհատ վեճեր, սկանդալներ, պատմություններ, որովհետև նա այլևս դարձել է անընկալելի եւ անընդունելի։ Իսկական առաջնորդը բերում է սոցիալական, հասարակական եւ համազգային համերաշխություն, կոնսոլիդացիա եւ առաջարկում լուծումներ, որոնց մասին նույնիսկ ժողովրդին պետք է չէ բացատրել։ Ժողովուրդն ինքն իր մաշկով պետք է զգա դա ամեն օր։ Իսկական լավ առաջնորդը ոչ թե ասում է կլինի պատերազմ, այլ ասում է, որ երկիրը այնպես է պաշտպանված, որ պատերազմը գրեթե բացառված է, սիրելի բարեկամներ։ Եվ անգամ եթե որևէ մեկը համարձակվի հարձակվել մեր վրա, մենք պաշտպանվելու ենք եւ պաշտպանվելու ենք լավ, որովհետեւ մեր անվտանգությունն ապահովված է։ Եվ իսկական առաջնորդը ոչ թե ընկնում է ժողովրդին ահաբեկում եւ կռիվ անում մոր հետ երեխայի ներկայությամբ, այլ իր շուրջն է համախմբում պրոֆեսիոնալների, տալիս երկրի անվտանգության մարտահրավերները եւ սպասում դրա լուծումներով էլ ներկայանում ժողովրդին։ Օրինակ այսպեսին է իսկական առաջնորդը։ Իսկական առաջնորդը տալիս է ռազմավարություն եւ լուծումներ, այլ ոչ թե ահաբեկում է։ Իսկական առաջնորդը բերում է համերաշխություն, այլ ոչ թե սև ու սպիտակ, թշնամանք, ոչ թե նախկին ու ներկա, այլ ապագա է բերում։ Հետևաբար, դուք պետք է այդ արժանինքներով կողմնորոշվեք, թե հունիսին ում եք ձայն տալիս եւ ում եք մերժում։ Իսկական առաջնորդը բերելու է տեխնոլոգիական զարգացում, ժամանակակից գիտության նվաճումներն օգտագործելու է երկրի պաշտպանությունն ապահովելու համար։ Եվ սկզբունքը պետք է լինի հետևյալը, որ ցանկացած պոտենցիալ թշնամի ոչ թե իր բարի կամքով, ոչ թե Հայաստանի ղեկավարի զիջողականությամբ, հանձնվելով, այլ բացառապես մի սկզբունքով է առաջնորդվելու, որ եթե հարձակվեց Հայաստանի վրա, ունենալու է մեծ կորուստներ։ Հայաստանի վրա հարձակումը պետք է լինի վտանգավոր։ Ադրբեջանը կլինի, ով կլինի, պետք է իրեն հաշիվ տա, որ հայ ժողովրդի եւ Հայաստանի վրա հարձակվելը, պատերազմ սկսելը ծանր է նստելու իր վրա։ Դա չի նշանակում, որ հայերով գնալու ենք Բաքու ազատագրենք, չգիտեմ ինչեր անենք։ Այդ կեղծ ռազմահայրենասիրությունը պետք է մերժել, բայց միաժամանակ երբեք մեր երկրի եւ ժողովրդի անվտանգությունը չպետք է լինի սակարկման առարկա։ Խաղաղությունը չեն մուրում, խաղաղությունը ապահովում են սեփական երկրում, երկրի տեխնոլոգիական, գիտական, տնտեսական զարգացմամբ եւ համերաշխությամբ։ Սա է սկզբունքը։ Հետևաբար, երբ տեսնում եք Նիկոլ Փաշինյանին, ձեր առջև արդեն իսկ վատ եւ անընդունելի երկրի առաջնորդի կերպարն է։ Դուք պետք է ընտրեք լավ կերպարին։ Դուք պետք է ընտրեք այն առաջնորդին, այն սկզբունքով, որը ձեզ երաշխավորելու է խաղաղություն երկրի անվտանգության ապահովմամբ, այլ ոչ թե խոստանալու է խաղաղություն երկրի անվտանգությունը զրոյացնելով։ Սա այնքան պարզ բանաձև է, որ նույնիսկ քննարկման ենթակա չէ։ Առաջիկայում մենք շարունակենք այս շարքը։ Մենք պետք է ցույց տանք Նիկոլ Փաշինյանի հակապատկերին։ Մենք պետք է այսուհետ խոսենք Նիկոլ Փաշինյանի հակապատկերի մասին։ Իսկ այդ հակապատկերը հենց Հայաստանի ավելի արժանի, ավելի լավ ղեկավարի եւ առաջնորդի կերպարն է։